Ճիշտն ասած, այնպիսի անշնորհակալ գործ, ինչպիսին բարեգործությունն է, երևի թե չկա։ Հիմա կարող է ոմանք ասեն, ինչպես կարող է բարեգործությունը, բարի գործ կատարողը, հովանավորողը, նրա գործը անշնորհակալ լինի։ Հարգելի բարեկամներ, պատմությունը դա է ցույց տալիս, որ ցավոք, երբ որ մարդկանց պետք է լինում օգնություն, Աստված ասնում են, շնորհակալ են լինում, բայց հետո, երբ որ զուտ մարդկայինորեն պետք է վարձատույթ լինել, մեր հիշողությունը պարզում է բավականին կարճը։ Եվ պատահական է արդյոք այն առակը քույրի մասին, որ անընդհատ ողոքում է, թե իրեն քիչ են կերակրում, և տղան, հարսը, կինը որոշում են նրա շատ մեծ չափաբաժին լցնել ճաշի, ուտում է, վերջացնում ճաշը և ասում է, այսքանը, որ ինձ տվեցիք, բա դուք ինչքան կերած կլինեք։ Ահա, այսպիսի առակներ է նաև ստեղծում մեր ժողովուրդը, ապացուցելու համար, որ գիտեք, միշտ որ բարեգործությունը շնորհակալ գործ է դիտում։ Մեր ամենամեծ բարեգործներից մեկը, Ալեքսանդր Մատաշյանցը, օրինակ, երբ որ 1895 թվականին Թիֆլիսում նշում էր իր ամուսնության 25-ամյակը, հավաքվել էին էլիտար, այսպես ասեմ, մարդիկ, շրջապատ, իշխաններ, մեծահարուստներ, մտավորական և այլոք, ամեն մեկին թվում էր, թե ուր որ է, ահա, փոստատարը կբերի շնորհավորական հեռագիր, 1000 այն ուսանողներից, 1000 ուսանող, ովքեր նրա բարեգործությամբ սովորում էին Եվրոպայի և Ռուսաստանի տարբեր բուվայրում։ Եվ պատկերացնում եք, այդ 1000 ուսանողները, որոնցից մի մասը հետագայում դարձան մեր մտավորականության, այսպես ասենք, ադամանդը, պատիվը, այդ 1000 ուսանողներից ոչ մեկի մտքով չեր անցել, քաջիմանալով, որ իրենց բարերարի ամուսնության 25-ամյակն է նշվում, գոնե մի շնորհական հեռագիր ուղարկել։ Իհարկե, Մատաշյանցը մեծին վայել բարեգործության նորանոր փաստեր արձանագրեց և էլինոր ուսանողներ ուղարկեց Եվրոպա սովորելու, թեև չեմ կարծում, որ նա գոնե իր մտքում, հոգու խորքում վիրավորված չլիներ։ Ահավասիկ, մեկ ուրիշ մեծ բարերար, Տիգրան Աֆրիկյանը, մեծ բարեգործություններ էր անում, շատ մեծ, գուցե ոչ այնքան, ինչքան Մանթաշովը կամ Արամյանցը, բայց տեսանելի և զգալի էր նրա բարեգործությունը։ 1909 թվականին, մայիսին, երբ որ պետք է Կովկասի հայոց բարեգործական ընկերության խորհրդի նիստը լիներ, պարզվեց, որ նույնիսկ խորհրդի անդամները փակ գաղտնիքի վիրակության ժամանակ նրան շատ քիչ ձայներ էին տվել, 18 տարի շարունակ այդ մարդը ծառայել էր այդ խորհրդին, կարողացել էր նույնիսկ դասակարգել, կանոնակարգել բարեգործությունները և այլն, և հա 43 կողմ և 10 դեմ ձայնով մի կերպ ընտրվել էր խորհրդի անդամ։ Այն աստիճանի էր այդ ժամանակ խորհրդի նախագահ Սամսոն Հարությունյանը վիրավորվել այդ տվյալներից, որ ցանկանում էր հրաժարական տալ որպես խորհրդի նախագահ, բայց հավաքվածները շատ էին խնդրում նրան հրաժարական չտալ, որովհետև խորհուրդը ինքը կցրվեր։ Սա էլ Աֆրիկյանի բախտն էր։ Կամ մեկ ուրիշ օրինակ եմ ուզում ասել։ Թիֆլիսում ճանաչված մարդիկ, երբ որ մահանում էին, նրանց արժանապատվությունը, այսպես ասենք, հասարակական կարծիքը գնահատում էր, թե քանի ծաղկե պսակ են բերել։ Եվ նույնիսկ այնպիսի մի սովորություն կար, որ ոչ միայն սովորական ծաղկե պսակներ էին բերում, այլև արծաթյա և հազվադեպ էլ ոսկյա։ Իդեպ, ամենաշատ պսակին արժանացել է Մշակ Թերթի խմբագիր Գրիգոր Արծրունին, 420 պսակ են նրա ուղարկավորության ժամանակ պարզում է բերել։ Եվ ահա, հայ մեծ բարերարներից մեկը, Կոնստանտին Խատիսյանը մահանում է, և բոլորը սպասում են, մեծահարուստ մարդ է մահացողը, շատ շատերին է լավություն արել, տեսնեն ինչպես պետք է ուղարկավորեն։ Նրա բերած պսակների թվում պարզում է 8-ը արծաթե պսակներ էին, և քանի որ ինքն էլ կանխազգացել էր, որ իր համար, եթե ոչ ոսկե, ապա արծաթե
ծաղկեպսակներ կային, իր կամքը կատարելով իր կտակը խորհուրդը որոշում է այդ 8 ծաղկեպսակները արծաթյա վաճառել եւ այդ գումարով ըստ կտակի կառուցել Խաչատուր Աբովյանի արձանը։ Եվ ինչ եք կարծում, այդ պսակները երբ որ պահեստավորեցին եկեղեցում, առավոտյան պարզվեց, որ այդ պսակները գողացել են եւ գողացել են ոչ այլ ոք, քան ժամկոչը եւ երկու բանվորներ եկեղեցու, որոնց այդ երեք հոգուն ինքը հանգուցյալը բազմաթիվ բարեգործություններ էր արել իր մահից առաջ։ Այսպես կարող ենք շատ խոսել, բայց վերադառնանք դարձյալ ուրեմն քիչ առաջվա իմ օրինակին, Կոստանտին Խատիսյանի, երբ որ այդ դեպքը հետագայում թևավոր խոսք ծնեց, որ Կոստանտին Խատիսյանի արծաթե պսակները հենց բարեգործությունից նրա օգտված անձինք էին վաճարկի գողացել վաճարել, ու թե Կոստյայի հացի մեջ աղջիկ կա։ Հիմա մենք էլ մեր կյանքում շատ անգամ հանդիպում ենք նման դեպքերի եւ մտածում ենք, արդյոք աղ կա նրանց հացում, ովքեր այսօր մեզ օգնում են, մեզ ասելով ես նկատի ունեմ ժողովրդին, ոչ միայն անհատներին։ Ահավասիկ այսօր աշխարհի մասշտաբով եթե վերցնելու լինենք, ապա կտեսնենք, որ դա բարեգործությունը մեծահարուստների կողմից եւ հնուց է գալի եւ շարունակվում է։ Այդպիսի բարեգործների կարելի դատել արևմուտքից, ասենք Բիլ Գեյթսին, ով մոտ 30 միլիարդ դոլարի բարեգործություններ կատարում, կամ շատ հանրահայտ Ռոքֆելլերը, որ իր ամսական աշխատավարձի 10%-ը որպես կանոն ուղում էր բարեգործությանը։ Իդեպ բարեգործ էր եղել նաև գիտնականները, արվեստագետները։ Հիշեմ միայն մեկ օրինակ. Ալբերտ Էյնշտեյնը որոշեց արդեն հանրահայտ դառնալուց հետո իր ստորագրությունը վաճառել։ Նա ստորագրում էր եւ այդ ստորագրության դիմաց պահանջում էր 1 դոլար։ Ընդամենը 1 դոլար։ Հավաքելով այդ գումարը, նա դա նպատակաուղում էր բարեգործությանը, հարգելի բարեկամներ։ Լավ, ավելի մոտենանք կանք Հայաստանին։ Այսօր բարեգործությունը մեծ իմաստով ընդամենը ընտրակաշարք է։ Եվ հաճախ կարելի լսել ճշմարտացիային խոսքերը, թե մեզնից թալանել են, հիմա իր կոպեկներ են մեզ տալիս, բարեգործ են ձևանում։ Ասում ենք եւ էլի ու էլի վերցնում ենք այդ մեր փշրանքները զուտ այն բանի համար, որ ընտրության ժամանակ պետք է գնանք եւ ձայն տանք անարժանավորին, որովհետև նա, ով որ տարիներ շարունակ զբաղվել է թալանով, կեղծությամբ, չի կարող իսկապես բարեգործ դիտվել։ Այս դեպքում ես չեմ կարող ասել, թե անշնորհակալ գործ է նրա բարեգործությունը, ընդհակառակը, նրա բարեգործությունը չարագործություն է, որովհետև եթե մտնում ես, այսպես ասենք, այսօրվա բառով, նրան պատկանող շոփը հանրախանութը, ապա շատ-շատերը գիտեն, որ հատկապես Երևանի այդ շատ մեծ հանրախանութներում ապրանքի գինը, մթերքի գինը մի բան է գրած, մոտենում են դրամարկային, պարզվում է լրիվ ուրիշ գնով են հաշվում։ Եվ որ այդ չակերտավոր բարեգործը կարող է կեղծ դեղեր իրացնել, կարող է այնպիսի սնունդ պատրաստել, որի մեջ թույլն ավելի շատ է, քան կալորականությունը, եւ այլն եւ այլն։ Եվ նրա այդ կուտակած փողերով, եթե նա փորձում է ինչ որտեղ բարեգործություն անել, մենք պետք է հասնենք ի վերջո այն միջակին, որ պարզապես դրժենք այդ բարեգործությունը, ոչ թե ուրախանանք կամ արդարացնենք մեզ այն առակով, ներողություն եմ խնդրում այդ արտահայտությունը բարձրաձայնացնելու համար, թե շանից մաս պոկելն էլ խեր է։ Փառք Աստծո, որ մեր իրականության մեջ բոլոր այդպիսի մեծահարուստները չեն ապականված, եւ իրապես կան բարեգործներ, որոնք անշահախնդիր կերպով կարողանում են մարդկանց օգնության հասնել, կառուցել հիվանդանոցներ, պոլիկլինիկաներ, մանկապարտեզներ, օգնել լավագույն արվեստասերներին, արվեստագետներին, օգնել ուսանողներին, օգնել ընտանիքներին բազմանդամ։ Ինչպես կարող ենք շնորհակալ չլինենք այն բանից, որ Սամվել Կարապետյանն, ասենք, Արցախում ծնված յուրաքանչյուր 4-րդ երեխայի համար մեծ գումար է խոստացել եւ վճարում է 5000 դոլար, կամ
Որքան նա գործ է անում բանակի համար։ Ի վերջո մերն են, չէ՞, մեր արունն են։ Այդ մարդիկ էլ մեր մեծահարուստն են։ Գալով Կարապետյանի խնդրին, ես չեմ կարող չասել, ինձ ուրախացնում է դա, եւ ոչ միայն ուրախացնում, այլեւ որպես հայ ես հպարտանում եմ Տաշիր հիմնադրամով, որ նրանք սկսելով զերոյից, կառուցելով, ստեղծելով կարողացան ոչ միայն մեծահարուստ լինել, այլև ճիշտ տեղին եւ ճիշտ պահին իրական իրատես մտահղացումներով օգտակար լինել մեր ազգին։ Էլի կան մարդիկ, եւ գուցե կան մարդիկ, որոնց ես չեմ ճանաչում կամ փաստեր չունեմ, հիմա կասեք, սա գովերք է Կարապետյաններին, Փառք Աստծո, նրանք դրա կարիքը չունեն, բայց ես այդ անունը տվեցի հատկապես գիտեք ինչի համար, գաղտնիք ասեմ ձեզ, իմ գաղտնիքն է դա, կարող եմ բարձրացնել, եթե անգամ ընտրությունների համար է, ապա ես մեծ ցավ եմ զգում, եւ երբ որ մեկ-մեկ էլ ասում են, դե Կարապետյանը անցած է արդեն, դա շատ վատ բան է, եթե մեր ժողովրդի մեջ տարածվի, որովհետեւ կարող է գա պահ, որ գնամ ես ինքս կամ ինձ նման մեկը ընտրություններին ձայն տալու այս սրան կամ նրան, մտածեմ, իրեն շատ եմ հարգում, բայց դե նա անցած է, բեր մեկ ուրիշի ձայն տամ, հասկանում եք վտանգը որտեղ է, ինձ թվում է, որ գոնե այս դեպքում մենք անշնորհակալ լինել չենք կարող, եւ համոզված եմ, որ բացի այդ հրաշք ընտանիքից, մեր ազգը դեռ ունակ է ճիշտ բարեգործություններ ծնելու, եւ ունակ կլինենք այնպես ապրել, որ գա պահը, որ ազգովի բարեգործությանը չսպասենք, այլ հատուկ են դեպքեր լինեն, եւ մեծահարուստներից էլ մեր կերտվի այն արիստոկրատիան, այն ազնվականությունը, որը երբևէ ունենալու ենք, միթե այդ չենք ուզում մենք, դատեցեք ինքներդ։